Ասենք սրդանց փառք մեր երկնավոր հորս էներ, փառք Տիրոջը, որ Աստված մեզ ընտրել, կանչել եւ մինչեւ հիմա պահել իր սուրբ անունը փառավորվի սերներ։ Ամեն մեկից հոգու շինության համար կարդում եմ Հովանու ավետարան սերներ 6-րդ գլուխ 40 խոսքը։ Հովանու ավետարան 6-րդ գլուխ 40 համարը։ Սա անձնապես Տեր Հիսուսի խոսքն է սերներ։ Քանզի զիս խրկողին կամքը այս է, որ այն ամենը, որ կտեսնեն որդին, եւ կհավատան անոր, հավիտենական կյանք կունենան, ես ալանոնց հարություն առնել պիտի տամ վերջին օրը։ Սերներ, երկու կարևոր բան է Տեր Հիսուսը հիշացնում։ Այն ամենը, ով որ տեսնում է որդուն եւ հավատում է, տեսնել եւ հավատալ սերներ։ Այսինքն այստեղից բարձվում է կարևոր բան սերներ, որ ամենքը չէ որ կտեսնեին որդուն եւ ամենքը չէին որ կհավատային սերներ։ Եվ հետաքրքիրը նա է որ սերներ ինչ պետք է տեսնեին, որ չէին տեսնի եւ ինչին պետք է հավատային, որ չէին հավատում։ Հիմա որպեսզի մենք էլ հիմա նայենք սերներ, մենք արդյոք մենք էլ տեսնում ենք ինչ որ պետք է տեսնենք եւ արդյոք մենք էլ հիմա հավատում ենք ինչին որ Տեր Հիսուսը նկատի ունի հավատալ։ Հետաքրքիր է սերներ, երբ որ շարունակությունը կարդանք սերներ, այնտեղ ասում է ինչպես ասիկա ասում է որ երկնքից է իջած, կենաց հաց է, ասիկա Հովսեփի որդին չի, որ նրա հայրն ու մայրը մենք ճանաչում ենք։ Այսինքն Տեր Հիսուսի տեսնում են միայն մի Հովսեփի որդի։ Հետաքրքիր է սերներ, ոչ մեկ չէր տեսնի Տեր Հիսուսին։ Անկամ աշակերտները չէին տեսնի սերներ։ Շատ հրաշքներ կտեսնեին, կույրը կտեսնի, կաղերը կքայլեն, բորոտները կմաքրվին, մեռելների հարություն կլինի սերներ, աղքատներին ավետարան կքարոզվի։ Բայց եկա մի հետաքրքիր պարագա սերներ, մի պահ Տեր Հիսուս ասեց աշակերտներին ծովագի են կողմ անցնենք։ Ծովը ալեկոծվեց, կարծես թե Տեր Հիսուսը քնած էր, աշակերտները ասին հոգը չէ քնած ես, խեղդվում ենք։ Տեր Հիսուսը ծովին խաղացրեց, աշակերտները ասեցին ով է ասիկա, հովի ու ծովի վրա իշխանություն ունի, այսինքն չէին տեսնի, ով էր իրանց կողքինը։ Անկամ աշակերտները չէին տեսնի սերներ, ով էր Տեր Հիսուսը։ Եվ շատ անգամ չէին էլ հավատա, ինչին որ պետք է հավատային։ Եվ հետաքրքիրը սերներ, ինչ էր մարդկության կյանքի մեջ տեղի ունեցել, որ մարդը Տեր Հիսուսին չէր տեսնի, ինչպես որ ինքը գար։ Երբ որ մենք կարդում ենք սերներ Ծննդոց գիրքը, 3-րդ գլուխը, երբ որ մենք կարդանք այնտեղ սերներ, 3-րդ գլուխը կարդում ենք այնտեղ սերներ, որ ասում է, երբ որ մարդը անհնազանդ գտնվավ, ասում է, երբ որ արգելված պտուղից կերան, իրանց աշկերը բացվան։ Որ աշկերը բացվան սերներ, մարմնավոր աշկերը բացվան, հոգևոր աշկերը կուրացան։ Դա Ծննդոց 3-րդ գլուխ 7 համար նոր կարդակ, իրանց աշկերը բացվան։ Հիմա Աստված էլ հոգի է սերներ, քանի որ մարդու հոգևոր աշկերը կուրացել է, դրա համար էլ հոգևոր բաները չի տեսնի։ Ոչ մեկ չէին տեսնի Տեր Հիսուսին, որ նա Աստված էր, Աստծո որդի էր սերներ, հոգևոր բան մարդը չէր տեսնի։ Եվ հետաքրքիր է սերներ, նաև մարդիկ գիտես հիմա կարող է մենք այստեղ նստած լինենք, բայց շատ բաներ մենք չտեսնենք սերներ։ Սուրբ գրքի մեջ այսպիսի մի կարևոր բան կա սերներ, որ մենք իմանանք մենք հիմա հոգևոր աչքերը մեր բացված է, թե հələ դեռ կույր ենք սերներ։ Եթե մենք դեռ կույր ենք սերներ, խոստովանվենք որ կույր ենք, որպեսզի խնդրենք Տիրոջ Աստված մեր հոգու աչքերը բանա սերներ։ Այսօր սերներ բժշկության օր, այսօր փրկության օր է, բոլորիս համար սերներ։ Առաջի Հովանու թուղթ, երբ որ մենք կարդում ենք 7-րդ գլուխ 11 համարի մեջ, գրված է հետևյալը. բայց ան որ իր եղբայրը կատե, խավարի մեջ է, ուր խավարի մեջ կքալե ու չի գիտեր թե ուր գերթա, վանզի խավարը անոր աչքերը կուրցուցել է։ Իհարկե կամ եղբայրները կամ քուրերը, այսինքն եթե քո կողքինին աչ նստած, ծախ նղած, եթե քո մեջ տենաս կոր սեր չկա, սերներ,
ուրեմն այդ մարդը կույր է։ Այսինքն հոգևոր տեսողություն ունեցող մարդու մեջ սեր կա։ Սերը մարդու հոգու աչքերը կբանա սեր կա։ Եվ ինքը բոլորին սիրում է։ Բայց այդ իր մեջ հələ դեռ այդ սերը չկա, այս մարդը առաջ մեզ հոգևոր կույր է, բայց սերներ հնարավորություն կա։ Այսօր ժամանակն է, եղբայրներ, քույրեր, որ մենք հոգևոր տեսողություն ունենք։ Նայեցեք սերներ, Տեր Հիսուսը եկել է կույրերին տեսողություն տալու սերներ։ Աղքատ հոգիներին քարոզելու ավետարան, եղբայրներ, քույրեր։ Տեր Հիսուսը երբ որ կուրության մասին խոսեր սերներ, փարիսեցիներին ժամանակվա, այսինքն հոգևոր առաջնորդներն էին սերներ, այսինքն հետաքրքիր բան կար դահդվեին, ասում էին միգթե մենք էլ կույր ենք, դա Հովանու ավետարան 9-րդ գլխի մեջ երբ որ մենք կարդում ենք սերներ 35 համարից ես կարդամ 39 համարը Հիսուսով ես դադաստանի համար եկա այս աշխարհ որպեսի չտեսնողները տեսնեն եւ տեսնողները կուրանան։ Հիմա տեսեք հետաքրքիր է ովքեր ասում են մենք հոգևոր տեսողություն ունենք, բայց կույր են սերներ։ Ասում է ես եկել եմ դադաստանի համար, ովքեր կընդունեն իրենց հոգևոր կույրությունը, Աստված իրանց կբժշկե, հոգևոր տեսողություն կուտա, բայց եթե մարդ իր հոգևոր տեսողությունը, որ ինքը կույրը չի ընդունե, ասեց ձեր մեղքերի մեջ էլ կմնաք։ Հիմա այսօր բժշկության օր է, այսօր խոստովանության օր է սերներ, եթե մենք ընդունում ենք մեր հոգևոր կորությունը, Տեր Հիսուսը ձեր կմեկնե եւ բժշկություն կուտա մեզի, որ մենք հոգու աչքերը մեր բացվի, տեսնենք Հիսուսին սերներ, տեսնենք Աստծո փառքը, ինչ է նշանակում սերներ Տեր Հիսուսին տեսնել։ Տեր Հիսուսին տեսնել, Տեր Հիսուս ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, այսինքն երկնքից իջած կյանքը տեսնել, երկնքից իջած փառքը տեսնել, երկնքից իջած շնորհքը տեսնել, երկնքից իջած սերը տեսնել, Աստված սերը, ոչ մեկ չէր տեսնել սերը սերներ։ Եթե նայեք եղբայրներ քուրեր, մենք այստեղ եկել ենք, մեկ մեկ առաջի անգամ, մեկը տասնյակ տարիներ, մեկ մենք այստեղ եկել ենք նստել վերգնալ կտեսնենք, կարգ ու կանոն կտեսնենք սերներ, ինչ որ բաներ կտեսնենք, որ նոր աշխարհի մեջ դեռ չենք տեսել, դա չի բավարարում մենք ամեն բան տեսել ենք սերներ։ Բայց եթե մենք երկնքից իջած սերը չտեսնենք, երկնքից իջած կյանքը չտեսնենք, սերներ, մենք այստեղից ոչ մի բան տեսած չենք երթա։ Բայց եթե մենք երկնքից իջած սերը տեսնենք, երկնքից իջած կյանքը, որ Տեր Հիսուսով ես եմ ճանապարհը, ճշմարտությունը, կյանքը, մենք ամեն բան այստեղից տեսած կերտանք։ Դրա համար բոլորիս փափագը մեկը պետք է լինի, որ անձամբ Տեր Հիսուսին չտեսած չգնանք այստեղից սերներ։ Այդ երկնքից իջած կյանքը տեսնենք սերներ։ Եվ հետաքրքիր է սերներ, որտեղ պետք է տեսնենք, այսի կարևոր բան է, չէ՞ սերներ։ Եվ ինչպես պետք է լինի, ինչ պետք է լինի մեր կյանքի մեջ, որ մեր հոգու տեսողությունը բացվի սերներ։ Սաղմոսի մեջ այսպիսի խոսք կա։ Սաղմոս 19-ի մեջ գրված է սերներ։ Սաղմոս 19-ի 7-8 համարներն եմ կարդում։ Տերոջը օրենքը կատարյալ է, հոգին գնորոք է։ Տերոջը վկայությունները ճշմարիտ են, տքեթը իմաստուն կնեն։ Տերոջ կանոնները շիտակ են, սիրտը կուրախացնեն, Տերոջ պատվիրանքները պայծառ են, աչքերին լույս կուտան։ Եթե ես ու դու Աստծո պատվիրանը սիրում ենք, մեր սրտի մեջ պահում ենք, դա մեր հոգու աչքերը կբանա սերներ։ Եթե ուզում ենք եղբայրներ քուրեր, եթե ես ու դու հավանում ենք Աստծո պատվիրանին, Աստծո օրենքին, Դավիթը ասում էր սերներ, որքան կսիրեմ քո օրենքը, այն է ամեն օր իմ մտածությունը, սիրում էր Դավիթ Աստծո օրենքը, թեև կարող է մեգուցե շատ բաներ չէր կարող օրենքը պահել, եւ ոչ մեկ էլ չի կարող օրենքը պահել ամեն բան, սերներ, բայց սիրում է։ Եթե ես ու դու սիրում ենք Աստծո պատվիրանը, Աստծո պատվիրանը մեր աչքերին դեղ է սերներ, հոգու աչքերին իհարկե, որ մենք տեսնենք սերներ Տեր Հիսուսին։ Թող Տերը օրհնե մեզ եղբայրներ քուրեր։ Հիմա նայեցեք սերներ, կար մի անձնավորություն, իր կարծիքով ինքը Աստծո գործ էր անում, Աստծուն էր ծառայում, բայց ինքը դեռ հələ հոգևոր կույր է։ Սողոսը սերներ, հիշում եք, երբ որ ինքը Դամասկոսի ճանապարհին էր,
ինքը իրավունք էր վերցուցել, որպեսզի գնար հավատքի ժողովրդին հալածելու։ Դամասկոսի ճանապարհին ցերեգեսեն ժամանակ ասում է երկնքից լույս ծագեց։ Այսինքն մի սովորական լույսի մասին խոսքը չի սեներ։ Այս արևի մասին չէ, որ գրված է Աստված լույս է, նրա մեջ բնավ խավար չկա։ Այդ Աստծո լույսը ծագեց Սողոսի վրա սեներ։ Եվ ասում է երեսի վայր ընկավ, երեքոր գուրացավ, մարմնավոր աշկերը գուրացավ սեներ։ Ոչ հաց կերավ, ոչ ջուր խմեց, աղոթք էր անում։ Եվ հետաքրքիր է սեներ մարմնավոր աշկերը գուրացավ, այս անձնավորությանը հոգևոր աշկերը բացվավ սեներ։ Երբ որ մարմնավոր աշկերը գուրացավ, խնդրեց երկինք նայեց սեներ։ Եվ հետաքրքիր է կարդում են Գործ առաքելոց 22-րդ գլխի մեջ 12 համարից գրված է հետևյալը. Անանիա անունով մարդը, սա ինքը վկայում է սեներ ոնց է կատարվել։ Անանիա անունով մարդը, որ օրենքին համեմատ Աստվածավախ ու Դամասկոս բնակող բոլոր հրաներեն բարի վկայված, ինձի եկավ քովս կանելով ըսավ. Սավուղ եղբայր, վեր նայե։ Հիմա սեներ մարդը ֆիզիկապես կուրացել է, բայց ասում է վեր նայե։ Վեր նայել ինչի նկատի ունի, հոգևոր աշկերով երկինք նայե։ Վեր նայե։ Հիմա այդ խոսքը մեզ էլ է վերաբերվում, որ մենք վերև նայենք սեներ, աջ ու ձախ, ներքև չնայենք, վերև նայենք։ Ես ալ նույն ժամում վերև նայեցի իրեն եւ անիկա ասավ. մեր հայրերուն Աստվածը առաջունե քեզ ընտրեց։ Այ ասում է քեզ ընտրեց, Տերը մեզ էլ ընտրեց սեներ։ Տերը ասում է ոչ թե դուք եք ինձ ընտրել, հապա ես եմ ձեզ ընտրել, որպեսզի իր կամքը ճանչնաս ու այն արդարը տեսնես եւ անոր բերնեն ձայն լսես։ Տեսակ սեներ, ասում է Աստված քեզ ընտրել է, որպեսզի այն արդարին տեսնես, ճանչնաս, այդ արդարը տեսնես։ Այսինքն սեներ այսօր մեզ էլ Աստված ընտրել, որպեսզի այդ արդարին տեսնենք, եղբայրներ քուրեր։ Եվ իր բերանի ձայն լսենք, օտար ձայներ չլսենք, եղբայրներ քուրեր։ Ասում իմ գառները իմ ձայնը կլսեն եւ իմ հետևից կգնան, եւ ես իրանց անուն առ անուն գիտեմ, Տեր Հիսուս ասեց։ Այդ արդարին տեսնենք, եղբայրներ քուրեր։ Հետաքրքիր է մենք մի քիչ առաջ ասենք, որտեղ պետք է տեսնենք սեներ։ Որտեղ պետք է տեսնենք Տեր Հիսուսին։ Ֆիզիկական տեսնելու մասին խոսքը չի։ Հիմա մենք Սուրբ Գիրքը կկարդանք, մենք մեզի Սուրբ Գիրքը կասե որտեղ պետք է տեսնենք։ Սա գրված է եղբայրներ քուրեր, երբ որ մենք կարդում ենք Հովանու ավետարան։ Տեսեք սեներ, Տեր Հիսուսը մեզ հիշեցնում է, որ մենք որտեղ պետք է տեսնենք սեներ, ինչ պետք է տեսնենք։ Հովանու ավետարան 5-րդ գլուխ կարդում եմ 39 համարը։ Կերքերը քննեցեք, վասնզի կգարձեք, թե ասոսմով գրնակ հավիտենական կյանք ունենալ։ Ահա բուն անոնք են, որ ինձի համար կվկայեն։ Այսինքն մենք Տեր Հիսուսին որտեղ պետք է տեսնենք սեներ, իր խոսքի մեջ։ Այսինքն եթե կուզենք մենք Տեր Հիսուսի հետ հաղորդ լինենք սեներ, ճանաչենք Տեր Հիսուսին, սեներ իր թողարկած գդակը պետք է կարդանք ամեն օր եւ տեսնենք իր խոսքի մեջ։ Սեներ այս խոսքի մեջ կյանք կա։ Տեր Հիսուս ասեց այն խոսքերը, որ ես կխոսեմ, հոգի ու կյանք են, եղբայրներ քուզեն։ Հոգացա կյանքի խոսք է, սեներ։ Երկրի վրա դու կարաս շատ խոսքեր լսես, ուրախ լուրեր լսես, լավ լուրեր լսես, ինչ որ բաներ, բայց որպես կյանքի խոսք ոչ Թումանյանն է գրել, ոչ Ավետիք Իսակյանը, ոչ Չարենցը, ոչ Պուշկինը, ոչ Լև Տոլստոյը, ոչ մի բանաստեղծ չի գրել կյանքի խոսք։ Եվ Պողոս առաքյալ ասում է դուք որ մեզանից լսեցիք, ոչ թե մարդու խոսք լսեցիք, հապա Աստծո խոսք որպես թե։ Որ այդ խոսքը երկինք ու երկիր կանցնի եղբայրներ քուրեր, այս խոսքից մի նշանագիր չի անցնի։ Մենք որ երկինք կնանք սեներ, այդ նույն խոսքն է։ Եվ այս խոսքը սերներ կյանքի խոսք է։ Սա մաֆան խոսք չէ, սա դադաբարդության խոսք չէ։ Այսինքն Տեր Հիսուսն էլ չի եկել դադաբարդելու, հապա եկել է որպես բժիշկ, որպես փրկիչ, այս խոսքը բժշկարար խոսք է։ Եվ գրված է Աստծո խոսքը երկսայրի սուր է,
մտնելով մարդու ողդուծուց ամեն բան կքննե։ Եվ Աստծո խոսքը եղբայրներ քուրեր 7 անգամ զտված ոսկուց մաքուր է սեներ։ Եվ Աստծո խոսքը համեմատեք ավետարանը դա կենա ջուր է, կյանքի աղբյուր է, որ Տեր Հիսուս ասում է բոլոր ծառավազներ ջուրերուն եկեք, առանց ստագի եկեք։ Այսինքն քո ինչ որ գործերը մի բերե, ով որ ծառավ է թողա ու խմե, ով որ խմե կյանքի աղբյուրից իր ներսից կյանքի գետեր կբխեն։ Այսինքն ես ու դու ուզեն ճանաչես սեներ, եթե ուզում ես մեկին ճանաչել, պետք է ինչ անես սեներ, հաղորդակցվես։ Տեր Հիսուսի հետ ուզում ենք հաղորդակցվել, իր խոսքով պետք է հաղորդակցվենք։ Հենց Հովհաննեսը գրել իր առաջի գլխի մեջ թողնոր կարդանք, ասում է մեր հաղորդակցությունը անոր, այսին Հայր Աստծո եւ նրա որդու հետ է սեներ։ Երկրորդ Պետրոս առաջի գլուխ 4 համարի մեջ Պետրոս առաքյալը գրել է եղբայրներ քուրեր ասում է այս աշխարհի աբականությունից փախչելով աստվածային բնությանը հաղորդ ենք եղել։ Այսինքն աստվածային բնությանը հաղորդ լինելու համար մեզ բանելիք կա, պետք է փախնես։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է երիտասարդական ցանկություններ են փախիր, ոչ թե զգուշացիր, այլ փախիր։ Այսինքն երիտասարդական ցանկությունը բոլորի մեջ կարա գա, եթե ես ու դու չենք փախնի, ինչպես Հովսեփը փախավ, որ հաղորդակցվենք աստվածային կյանքի հետ, որ մենք տեսնենք որդուն, երկնքից իջած կյանքը տեսնենք, որ որպեսզի սրանից հետո սեներ կարելի ու չկարելի հետև չընկնենք եղբայրներ քուրեր, այլ այդ կյանքին հաղորդ լինենք, որ մենք ասենք ամեն օր ես երկնքից իջած գերագուր եմ գերե, ես էլ այլևս ծառավ չեմ այս աշխարհի ջրերին սերներ, ոչ թե կարելի է չի կարելի ցուցակներ գրել, այդ ցուցակները ոչ մեկ չի հիշե եղբայրներ քուրեր, բայց երբ որ ես ու դու կխմենք ամեն օր կյանքի աղբյուրից սերներ, այդ ծառավ չենք եղբայրներ քուրեր։ Ես հիշում եմ մեր սիրելի հրար եղբայրը մի բան վկայեց, Հայաստան ասում է ճամբարում մի հատ երիտասարդ քուրիկ մոտեցավ ուսանող, ասեց հրար եղբայր, դե ուսանող ենք, տեն գյուրի հիմա էլ էստեղ էլ կան երեխեք ուսանող են սերներ։ Ասում է քուրիկյան պարզ է, ամեն բան հասկանալի, մենք էլ ենք ուսանող եղել, ուսանողան կյանքը հասկանալի եմ, ասում է ես քեզ մի հատ խնդրանք ունեմ, ասեմ որ անկանես, դու իհարկե հրար եղբայր կանեմ։ Ասում է երբ որ դու այդ միջումի ժամանակ, 10 ընթացի դու երբ որ այդ միջում գտնի, քո ընկերուհուն ես փոքր մատը կբռնես, ասես այն կերակուրը, որ դու կուտես, ես կուշտ եմ, ես առավոտ կերակուր եմ գերել։ Եթե որ ես ու դու ամեն օր կփափագենք կերակուր ուտելու սեներ սոված չենք, մարդն որ մեղքը գործես սոված է, եթե վարի գազանը այրուց ինչ որ մի կարգը բռնե ուտես մարմնավոր սոված է, այսօր մարդիկ մարդ կուտեն, հոգևոր սոված են, փառքի սոված են եղբայրներ քուրեր, որպեսզի մենք Տեր Հիսուսին տեսնենք, եղբայրներ քուրեր, իր խոսքի մեջ սեներ կյանք կա, թող Տեր օրհնե եղբայրներ քուրեր, որ մեր հոգու աչքերը բացվի տեսնենք Տեր Հիսուսին սեներ երկնքից իջած փառքը տեսնենք եւ հավատանք։ Ինձ մենք ասենք որ տեսնել, հավատալ սերներ, ինչին պետք է հավատանք սերներ։ Մեր սուրեն եղբայրը մի քիչ հիշացուց սերներ հավատալու մասին։ Գրված է հետևյալը եղբայրներ քուրեր Հռոմացիս 10-րդ գլխի մեջ երբ որ մենք կարդում ենք սերներ 8 համարը, հաբա ինչ կսե խոսքը մոտը դե, տեսեք նորից խոսքին գուղ է ավետարանը, քու շրթունքներուդ վրա է ու քու սրտիդ մեջ է այն հավատքի խոսքը, որ մենք կքարոզենք, այս խոսքը հեռու չի, մեր դեմնա, սեներ, մեր շրթունքը, մեր սրտի մեջ է, վանզը եթե քու բերնովդ Հիսուսը Տեր խոստովանիս ու սրտիդ մեջ հավատաս, թե Աստված զանիկա մերել են հարուցանես, պետք է փրկվես, ինչին պետք է հավատանք, որ Աստված Տեր Հիսուսին մերելներից հարություն տվեց։ Պողոս առաքյալն ասում է, սեներ ասում է, եթե Տեր Հիսուսը հարություն չի առել, մեր հավատքը պարապ է, մենք էլ Քրիստոսի սուտ վկաներն ենք, ուտենք ու խմենք, վաղը պետք է մեռնենք։ Ինչի համար ենք եկել, ասում մեր կյանք ինչի համար ենք վտանգի տակ դրել։ Եվ հավատալ, որ
Ով որ որդուն ունի առաջի Հովանու թուղթ 5-րդ գլխի մեջ կարդում ենք, եթե մարդկանց վկայությունը կընդունեք, Աստծո վկայությունը ավելի մեծ է, եւ վկայությունը սա է, ով որ որդուն ունի, նա կյանք ունի։ Եվ Տեր Հիսուս ասեց, ես եկա որ դուք կյանք ունենաք, ել ավելին հավիտյան երկնքի առկայության մեջ։ Հիմա սրան պետք է մարդը հավատացներ, որ կյանքը Աստծո որդու մեջ ասեներ։ Այս երկրավոր որ մենք կապրենք սեներ, սա ապրելակերպ է, սա կյանք չի, կյանք ավետարանի հասկացողությունը նշանակե հավիտենականություն։ Բայց մարդը շատ անգամ չի տեսնի, այս կյանքի աղբյուրը չի տեսնի սեներ շատ անգամ։ Դրա համար է շատ անգամ կարդալու ժամանակ քունը գտանի, կարծես թե շատ անգամ չուզենա կարդալ, կարծես թե մի հերական պատմություն ուզենան կարդալ։ Ոչ սերներ, սա կյանքի խոսք է, սա կենաց հաց է, կյանքի աղբյուր է։ Շատերը հիշում եք սերներ, երբ որ Աբրահամի ուներ Սարան, Սարայի դեր առաջ մեծ երեխա չէր ծնվել, Հագարը իր ծառայից երբ որ երեխա եղավ, ես ուղղակի կարճ եմ ասում սերներ, եկավ պարագան, երբ որ Սարայից հետո երեխա ծնվավ, մի օր Սարան ասեց Հագարին դուրս անե։ Երբ որ երեխեքը իրար հետ իրենց խելոք չէին պահել սերներ, ասեց դուրս անե։ Աբրահամի մարդ ծանր էր, իհարկե Սարայի համար այդքան ծանր չէր սերներ, բայց հետաքրքիր է, եղբայրներ ջան, շատ կարևոր բան է։ Մենք քուրիկներին պետք է լսենք, բայց վերջում Աստծո ձայնը պետք է լսենք։ Դա ավետարանը կսորվեցնի, որոշում կայացնել։ Ասեց, երբ որ Տիրոջ առաջ եկավ, Տեր ասեց լսիր, Սարային լսիր, եւ լսեց։ Հագարին դուրս անեց։ Մի ասում է սափոր ջուր տվեց եւ գնաց այդ ջուրը երբ որ բարբավ սեներ, բրձավ լրիվ ջամ, ասում է ծնող էր մայրը կողքի դրեց իր երեխուն, որպեսզի իր մեռնելը չտեսներ։ Եվ հետաքրքիր է երկնքի ձայն լսեց, երեխու ձայնը Տերը լսեց, ասեց Հագար քեզի ինչ եղավ։ Եվ շարունակության մեջ կարդանք ասում է Աստված Հագարի աչքերը բացավ, ջրհորը տեսավ, խմեց այդ ջրհորից, ինքն էլ կյանք ունեցավ, երեխան էլ։ Հիմա այդ ջրհորը սերներ մի կիլոմետր, 10 կիլոմետր հեռու չի, եղբայրներ քուրեր։ Այդ ջրհորը կողքն է, Հագարի աչքերը կույր է, չի տեսնի։ Մենք խոսքը կարդացինք, խոսքը մոտդ է, քո աչքերի առաջ է, սիրելիս, քո շրթունքների մեջ է, քո սրտի մեջ է։ Եթե ես խոսքը ես կտեսնեմ, այդ խոսքի մեջ կյանք կտեսնեմ սեներ, եւ կփափագեմ Տեր Աստված, բացիր իմ հոգու աչքերը, որ ես քո խոսքի մեջի կյանքը տեսնեմ, այդ խոսքի հոգին տեսնեմ։ Այսօր շատ անգամ մարդիկ տարին ու պարին գային, ոչ թե հոգուն գնայեն սեներ։ Եղբայրներ քուրեր, այսօր ժամանակն է բոլորիս, որպեսզի մեր բոլորիս հոգու աչքերը բացվի սերներ, այդ կյանքին հաղորդ լինենք բոլորը սերներ, վաղը մյուս օրիշ դժվարություն կա, երկրորդ խնդիրներ կա, այդ կյանքը կմեզի պահե մեղքի աշխարհից, եղբայրներ քուրեր։ Ոչ մեկիս կարողությունը Զաքարիա մարգարեություն որ կարդակ ուժով չի, զորությունով չի, հապա իմ հոգիով է, կսե զորքերու Տերը սերներ, Աստված օրհնե բոլորիս, եղբայրներ քուրեր։ Հիմա հետաքրքիրը ոչ մեկ չէր տեսնի, բայց եկավ բարակա սերներ, երբ որ Տեր Հիսուսին խաչեցին, գրված է սերներ երկու կողմից ավազակներ կային, աջ կողմից, ձախ կողմից։ Սկզբից սերներ երկու ավազակն էլ բողոքում էին, բայց հետաքրքիրը մի կողմի ավազակը չի գրված, աջ կամ ձախ։ Եթե չի գրված, մենք չենք կարող ասենք սերներ։ Բայց գրված է մի կողմի ավազակը հանգարց իր հայացքը Տեր Հիսուսին ուղեց։ Այսինքն ուզեցավ տեսնել եւ տեսավ։ Ինչ տեսավ սերներ, օրդիկ պիտի հիմա մենք տեսնենք։ Երբ որ մեր հայացքը դեպի երկրից կկտրենք, մեր փողոքներից կկտրենք, մեր հայացքը դեպի Տեր Հիսուսին կուղենք, ես հավատացեմ, որ Տեր Հիսուս իրան օգնեց, որ ինքը տեսնի։ Տեսավ մի հետաքրքիր հրաշք, որ այսօր մենք պետք է տեսնենք Աստծո խոսքի մեջ։ Հետաքրքիր է սերներ, իրանք բողոքում են, բայց ես արդար իրանց կողքինը բարե խոսում է, աղոթում է, հայր, ներիր սրանց։ Այդ ինչ կյանք տեսավ Տեր Հիսուսի մեջ սերներ, ներման կյանք տեսավ, եղբայրներ քուրեր։ Եվ հետաքրքիր զարմանք եղավ, երբ որ ինքը տեսավ այդ կյանքը սերներ, այդ կյանքը իրան օգնեց հավատալու սերներ, ինչին հավատալու։
Կարդում ենք ասում է սեր 5 բանի հավատաց սերներ։ Առաջին ասես Տեր։ Սերը Եսայի 53-ը կարդում ենք ասում է այրնաշաղախ անգամ իրան դեմքին նայել հնարավոր չէր։ Անջար կարծես թե մի անզոր մի մարդ խաչված է սերներ մեղավորների կողքին։ Ասես Տեր, Տեր ընդունեց։ Ասես որ քո թագավորությունը վտգաս, այսինքն երկրորդ ընդունեց որ Տեր Հիսուսը թագավոր է, թագավորություն ունի։ Հետո պետք է երկին կնա որ գա, չէ՞, սեներ երրորդ ընդունեց որ երրորդը հավատաց որ ինքը հարություն պետք է առնե։ Քո թագավորությունով գաս, այսինքն նորից հետ պետք է վերադառնա։ Մենք էլ ենք սպասում Տեր Հիսուսի գալուստին սեներ։ Եվ ասեց ինձ էլ չմոռանաս 5-րդը։ Այսինքն ինքը իշխանություն ունի իրան էլ չմոռանալու։ Եղբայրներ քուրեր, հիմա ես 5 բանին հավատաց։ Այս 5 բանին հիմա մենք պետք է հավատանք եղբայրներ քուրեր։ Եթե չենք հավատա, մեկը մոտեցավ Տեր Հիսուսի մարմնավոր բժշկության համար, ասեց Տեր, օգնե իմ Տեր հավատությանը։ Եթե մեր մեջ կա հենց Տեր տատանում գա, որ նա Տեր է, Տերերի Տեր է, թագավորների թագավոր է սեներ, ամեն բանի Տերը ինքն է, մեր կյանքի մեջ, մեր ընտանիքի մեջ, եւ այս ընտանիքի Տերը ինքն է, եղբայրներ քուրեր, եւ ինքը թագավոր է, եւ ինքը գնացել է, հետո էլ գալու է, եւ ով որ իրան կսպասի գրած իր սպասողի հետևից է գալու։ Այս 5 բանի մենք պետք է հավատանք սեներ։ Երբ որ ես կուզեմ հավատալ, Տերը ինձի հավատքը պարգևե սեներ։ Եվ այդ հավատքով ես կհավատամ։ Ուղղակի կարճ ասած եղբայրներ քուրեր, հիմա խոսքը կուզեմ վերջացնել ամփոփելով հետևյալը։ Տեր Հիսուսի խոսքն է, այն ամենը որ կտեսնեն որդուն եւ կհավատան, ես նրանց հարություն առնել կուտամ վերջին օրը։